Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, եթերում ազատ խոսքն է։ Այսօր ազատ խոսքի տաղավարում հյուրընկալել ենք մանկավար շասարակական գործիչ Մանուշակ Ստեփանյանին։ Բարև ձեզ, Տիկին Ստեփանյան։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ մեր հրավեր ընդունելու համար, Տիկին Ստեփանյան, եւ ուզում եմ մեր ավանդույթի համաձայն հնչեցնել առաջին հարցը. Հայաստանում կա ազատ խոսք, թե ոչ, որից հետո մենք միասին զրուցելու ենք հանրակրթական նոր չափորոշիչներին վերաբերող խնդիրների մասին, բայց առաջինը կխնդրեմ պատասխանեք այն հարցին, թե Հայաստանում կա այսօր ազատ խոսք, թե ոչ, ձեր կարծիքով որքանով է վտանգված ազատ խոսքը։ Ես իմ անունից կարող եմ խոսել, իմ համար ազատ խոսքը միշտ կա, որովհետև եթե մարդը ազնիվ է ապրում, նա երբեք չի խուսափի ազատ խոսքի իրավունքից, բայց նաև շատ կրկին ազատ եւ ազնիվ ապրող մարդիկ գիտեմ, ովքեր խուսափում են ազատ խոսքի բարձրաձայնելուց, որովհետեւ մենք այսօր տեսնում ենք ցավոք սրտի, կարծես թե 37 տիպը կրկնվում է։ Եթե 37 թվականին մարդկանց համարում էին նվիրյալ մարդկանց, ի դեպ, ակսորում էին եւ համարում էին ազգի դավաճաններ, եւ նրանց երեխաները մինչեւ իրենց կյանքի վերջ այդ պիտակը իրենց ուսերին կրում էին, այսօր էլ, եթե որևէ մի կարգին հայորդի բարձրաձայնում է հայոց ցավն ու խնդիրը, որը այսօր առկա է, նրանք դառնում են ռոբական, սերժական, պիցայակեր, ՀՀԿ-յական, այսինքն հետևաբար սա այն փաստն է փաստում, որ ազատ խոսքի իրավունքը բացարձակապես բացակայում է մեր Հայաստանում։ Ինչ պիտի անենք ազատ խոսքը պահելու եւ պահպանելու համար։ Ես կարծում եմ, որ յուրաքանչյուր ոք, եթե ինքն իրեն համարում է իրոք հայ, զավակ, Հայաստանի քաղաքացի, ով մտահոգ է եւ ցավում է երկրի ճիշտ զարգացման ընթացքին, որովհետեւ մենք այսօր տեսնում ենք, որ օտարամոլությունը շատ մեծ խութեր է առաջացրել մեր իրականության մեջ, եւ ցանկացած հայորդով իրեն համարում է վաղվա ապագայի տերը, մեր սերնդի համար նորմալ Հայաստան ստեղծողի տերը, ուրեմն պետք է նա բարձրաձայնի, որովհետև սա ոչ թե դեմ խոսել է, այլ օգուտ խոսել է։ Եթե մենք ուզում ենք մեր նոր Հայաստանին, մեր նոր իշխանությանը որևէ կերպ աջակցել եւ օգնել դուրս գալ այս ամենի մեջից, հենց պետք է խոսել ազատ խոսքի իրավունքը։ Դե նաեւ նրանք, ովքեր փորձում են արտահայտել իրենց ազատ խոսքը, ովքեր փորձում են ընդդիմանալ այս կամ այն գործընթացի հետ կապված իրենց տեսակետը հա հնչեցնել, մենք նաև չմոռանանք, որ նրանց դասում են հակահեղափոխականների շարքին, համարելով հակահեղափոխականներ։ Դա մեր այսօրվա խնդիրն է։ Սա ամենամեծ ցավն է հենց մեր այսօրվա իրականության, այո, որ մենք հին ենք, նոր ենք, սև ենք, սպիտակ ենք, բայց դժում է արդյունքում ինչը՝ մեր ինքնությունը, մեր գաղափարը, մեր Հայաստանը։ Տիկին Ստեփանյան, ես տարիներ շարունակ հետևել եմ ձեր գործունեությանը, ծանոթ եմ ձեր մանկավարժի իրականացրած գործունեությանը, հասարակական սեկտորում դուք բավականին ակտիվ եւ լայն գործունեություն եք իրականացնում, եւ հայրենաճանաչության ոլորտում անուրանալի է այն աշխատանքը, որը դուք կատարում եք բավականին երկար եւ տևական ժամանակ։ Եվ հիմա էլ որքանով որ տեղյակ եմ, Հայաստանի Հանրապետության նախագահին կից հա փորձագիտական խմբի ներկայացուցիչների շարքում եք նաև դուք հիմա, եւ հանրակրթական նոր չափորոշիչների հետ կապված, կարծես թե դուք էլ ահազանգել էիք եւ ներկայացրել էիք ձեր մտահոգությունները։ Ես կուզենայի իմանալ նախագահի հետ հանդիպման ժամանակ որքանով կարողացաք տեղ հասցնել այն խնդիրները, որոնց մասին որ բարձրաձայնում եք երկար ժամանակ, եւ արդյոք այդ խնդիրները վերբարձրացնելուց հետո որոշակի այսպես դրական դինամիկա, տեղաշարժ կա թե չկա, եւ ինչ են կունենալու այդ ամենի հանրագումարում, ինչ է լինելու այդ հանդիպումից հետո, կոնկրետ դրական տեղաշարժ ակնկալում եք թե ոչ։ Գիտեք, նախագահան շատ մեծ ուշադրությամբ մեզ լսեց, համաձայնեց շատ կետերում, նույնիսկ առաջարկեց, որ մենք համոզիչ փաստերով ներկայացնենք դա, քանի որ ինքը համարվում է գործադիր նախագահ, իր շատ իրավունքներից ինքը զուրկ է, այսինքն այդ իրավունքները տրված է ազգային ժողովին եւ մեր վարչապետին։ Նա էլ մեզ ասաց, որ մենք ներկայացնենք նորմալ պատճառաբանումներով աշխատանք, ինքը կդնի դա քննարկման։ Հիմա այդ մեր բոլոր պատճառական հետևանքները ներկայացված է եւ նրա կողմից ուղարկված է քննարկման։ Սպասում ենք հետագա
տեսնենք ինչ են որոշում, հետագան ինչ կորոշի, բայց մենք տեսնում ենք, որ միայն հոմենք չենք դժգոհում, չէ, դժգոհում են բազմահանրապետությունը բավականին լուրջ մասնագետներ ունի, որոնք այսօր անտեսված են, չգիտես ինչի այս երկու տարեկան այդ բազմաբնույթ նախարարությունը, ԿԳՄՍ-ը, որը ամենակարևոր նախարարությունը։ Ես մի բան գիտեմ, երբ որ մենք դպրոցում 8-րդ դասարան էինք, մեր հայոց լեզու և հայ գրականության ուսուցիչը, ընկեր Առաքելյանը, ով հայնական մեծ պատերազմի մասնակից էր, և երբ որ մենք դասերի ժամանակ, որ մի հաջորդ դասարան չէինք լինում, եթե իր դասին մեր գոքին դնում էինք մեկ այլ առարկայի գիրքը և զուգահեռ սկսում էինք կարդալ, նա մեզ ասում էր, երեխեք ջան, երբ որ որսորդը երկու նապաստակի հետևից վազում է, ոչ մեկն էլ չի բռնում, երկուսն էլ ձախողում է։ Հիմա ինձ հետաքրքիր, այս մեր նախարարությունը, որը իր մեջ ներառել է 4 նախարարություններ, ո՞րն է բռնելու, մենք տեսնում ենք, որ 4-ն էլ ձախողում ենք։ Հետևաբար սա հենց պետք է նրանք հաշվի առնեն և առանձին-առանձին նախարարությունները, այսօր տեսեք կրթական ոլորտը Ժաննա Անդրեսյան, եթե չեմ սխալվում, փոխնախարարը, նա ամիսներ առաջ սոցապ նախարարի փոխնախարարն էր, այսօր ԿԳՄՍ-ը փոխնախարարն է կրթության գծով։ Անընդհատ պտտվում են ինչ-որ տարբեր տեղերում։ Ես հասկանում եմ, որ մեր մոտ պետք է բոլոր բուհերը փակվեն, մեկ է մի բուհ լինի, մեկը ինչ ավարտեն, ամեն ինչ աշխատում են, այն որ փիս սովորող աշակերտ ա լինում, չէ՞, ծույլ աշակերտ, ինքը պահում ա մեկ տետր, դա կոչվում ամենագրության տետր, եթե այդ տետրի մեջ նայես, բոլոր առարկաներից նրա մեջ ներառված է, այսօրվա մեր բոլոր պաշտոնյաները ամենապաշտոնյաները։ Այսինքն կադրային սովի մասին եք խոսում, Տիկին Ստեփանյան, որ մենք ունենք կադրային սով, չունենք համապատասխան մասնագետներ, եղածներն տեղում չեն։ Խոսք ուներ, ասում են, եթե ամեն մարդ զբաղվի իր գործով, պետությունը կշահի, այսօր ոչ մեկ իր գործով։ Հիմա Արայք Հարությունյանը կոնկրետ իր եկած օրվանից, այն օրվանից, երբ ոտք է դրել նախարարություն, ինչ գործով է կոնկրետ զբաղվել Արայք Հարությունյանը, փաստորեն անընդհատ նա խոսում է այսպես ազգային բաղադրիչի գերակայության մասին, այդ խոսումի սկզբան է, բայց հետո ասաց, որ դրանք պետք է փոխարինել առավել գլոբալ բաղադրիչներով, բայց մենք գիտենք նաև այդ գլոբալ բաղադրիչներով փոխարինելու հետևանքները, ահա խնդրեմ, կրթական նոր չափորոշիչներ, հայ գրականություն, հայոց պատմություն, առարկայի դիլեմման փաստորեն չեն կարողանում ի վերջո հասկանալ և չեն կարողանում հասկանալ առհասարակ, թե ուր է գնում մեր կրթությունը, այն դեպքում, երբ որ օրինակ նույն հայ գրականությունից հանվում է հայ բառը, այսինքն վտանգված է մեր հայը, վտանգված է հայկականությունը, ինչի մասին դուք խոսել եք ամիսներ շարունակ, ինչ եք պատրաստվում անել, Տիկին Ստեփանյան, դուք որպես մանկավարժ։ Տեսեք, ես որպես մանկավարժ տարիներ շարունակ դժգոհ եմ եղել կրթական ոլորտից, եւ երբ որ որևէ մի փոփոխություն է տեղի ունեցել, բավականին ուրախացել եմ, մտածել եմ, որ անպայման դրական մի որևէ փոփոխություն կլինի, բայց ամեն անգամ հուսախապ եմ եղել, երբ որ տեսել եմ ոչ մի դրական փոփոխություն էլ չկա, ընդհակառակը ավելի մեծ կործանման են գնում, իսկ այսօր ես հասկացա, որ սա մեր կրթական ոլորտի թաղումն է, ամբողջովին այն թաղվում է եւ դրվում է տապանաքարը, ամբողջ ինչ պետք է անել, դե ինչ պետք է անենք, պետք է պահանջենք, որ այս չափորոշիչներ գրողները, սա չպետք է ընդունվի, այս չափորոշիչները, որոնք ստեղծվել են, գիտեք, Երվանդ Ղազանչյանը մի լավ խոսք ունի, ասում է, իրավունք ունենալու համար էլ պետք է իրավունք ունենաս, և դա ասում է հենց երիտասարդներին, այսօրվա երիտասարդները, ովքեր զբաղեցնում են շատ պատասխանատու պաշտոններ, չունեն ոչ մի անցած ճանապարհ, գիտեք, բու հավարտելը դեր մասնագետ դառնալ չէ, մասնագետ դառնալու համար դու պետք է բավականին տարիներ աշխատես, ես երկար տարիներ աշխատել եմ, հետո մանկավարժական մասնագիտությամբ աշխատել եմ արդեն 25 տարի, և տարիների ընթացքում եմ ես դարձել մանկավարժ, ինձ աշակերտներն են դարձրել, այսօր դպրոցի ողնուծուծը հասկացել եմ այդ բոլոր տարիների ընթացքում, ես առաջի տարին, երբ որ մտել եմ աշխատելու, աշխատել եմ իմ ուսուցիչների օրինակով, հա, իմ ուսուցիչն ինչպես է իմ հետ աշխատել, ինչ ինձ դուր չի եկել, ինչ կուզեի, որ ինձ հետ աշխատեր ուսուցիչը, այդպես աշխատել եմ աշակերտներ, և տարիների ընթացքում ես նրանցից սովորել եմ, որ ինչպիսին պետք կե լինեմ ես, որ նա իմ դասը սովորի, որ նա իմ դասին հաճույքով ներկա լինի, որ նրան հետաքրքրի իմ առարկան, որ նրան ես կարողանամ ոչ միայն առարկան դասավանդել, այլև մարդ հղկել, մարդ դա ցանկացած ուսուցչի դերը դրանում պետք է լինի, տեսեք այսօր
մենք ինչպես գիտեք, այդ հանձնախումբը ինչպես ստեղծվեց նախագահային առընթեր, որ Լանզարոտեի կոնվենցիան ընդունվեց եւ որոշել էին, որ ծառայադաստիրակության հանրագիտարանը պետք է մտնի դպրոց։ Այն էլ տարական դպրոցից սկսածից, մենք գիտենք, որ տարական դպրոցին մենք իրավունք չունենք ձեռք տալու, որովհետեւ երեխաների այդ նրանց չհասկացած հարցերի պատասխանը դու միևնույն է, եթե նրանց այդ հարցերին պատասխանես, նա միևնույն է ճիշտ չի ընկալելու, այսինքն մենք երեխային դրդում ենք սխալ զարգացման եւ սխալ հասունացման ճանապարհի։ Պայքարեցինք դասագիր որպես այդպեսին չմտա, բայց ավելի վատ բան եղավ, այդ ամբողջ Լանզարոտեի կոնվենցիայի դրույթները մտավ դպրոց բոլոր առարկաների մեջ ներմուծված, եւ այնպես նշեցիք հայ գրականություն եւ նաեւ հայ ժող պատմություն առարկաները, դա դավաճանություն է։ Ես նույնիսկ մտածում եմ, ուրիշ շարունակ մտածում եմ, որ մեր ԱԱՑ-ն ազգային անվտանգությունը շատ խիստ ձևով պետք է այդ չափորոշները գրողների կյանքով հետաքրքրվի, ով են նրանք, ով են նրանք եւ ինչ նպատակ են ծառայում, որովհետեւ տեսեք, արդյոք սա դիվերսիա է մեր ազգային ինքնության, սա դավաճանություն է մեր ազգային ինքնությանը, եւ տեսեք, վերցրել են, հասկացանք, հայ գրականության մեջ հանել են հայ բառը եւ ներառել են, նկատենք, որ ծրագրից հանվել են նշանավոր այնպիսի հեղինակներ, ինչպիսիք են Սևակը, Չարենցը, Նարեկացին, եւ փոխարինել են նրանց փաստորեն, փոխարինելու են ըստ նոր չափորոշիչների, օրինակ Պրոսպեր Մերիմեի Կարմենը, Արմեն Օհանյանի Կիկոսի վերադարձը ժողովածուն, եւ այստեղ ուզում եմ հենց օրինակը բերենք, որ Արմեն Օհանյանի Կիկոսի վերադարձը ժողովածուի առաջին պատմվածքը այն մասին է, երբ երկրաչափության դասին գլխավոր հերոսը Երանգյունու սեռական օրգանների ինչ-որ այսպես սիմվոլիզմով է ներկայացվում, այսինքն ինչը ինչով ենք փոխարինում, այսինքն Նարեկացում փաստորեն փոխարինելու են Արմեն Օհանյանի, ահա այս հրամցված գրականությամբ, եւ ուր է տանում այս փաստորեն քայքայիչ եւ կարելի ասել ազգակործան քաղաքականությունը, ինչ ենք մենք ստանալու եւ որն է սրա հիմնական պատճառը, աշխարի ո՞ր կենտրոններին է առհասարակ ձեռնատու քայքայել այն, ինչ որ մենք ունեցել ենք եւ տարիներով փայփայել ենք։ Դրա համար էլ ասում եմ, ԱԱՑ-ն լուրջ անելիք ունի։ Եթե մենք կործանենք մեր երկրի կրթական ոլորտը, համարեք, որ մենք կործանել ենք մեր պետականությունը, որովհետեւ այստեղ հենց ուղիղ ձևով իրենք կպել են հայոց լեզվին, հայ գրականությանը, հայ ժողովրդի պատմությանը, եկեղեցուն, այսինքն լեզու, դպրոց, ընտանիք։ Իսկ պետության հիմնակարերը որոնք են? Լեզուն, դպրոցը եւ ընտանիքը։ Այսինքն խաղում է նաեւ հայկական ընտանեկան մոդելի։ Միանշանակ, միանշանակ, տեսեք, մի դպրոց են մցնում սոցիալական ծառայություններ, որոնք սահմանափակում են ծնողի դերը, այսինքն երեխան ընտանիքից հեռանում է։ Արդեն իսկ երեխան այնքան է մուտացիայի ենթարկվել այսօրվա սերունդը, այդ դրսի բերված սովորույթներով ու չգիտեմ ինչ բարդություններով, նաև սոցիալական իրավիճակով պայմանավորված բազում այլ գործոններով։ Եվ այսօր նախ ծնողը իր տեղում չի արդեն, արդեն ծնողն իր տեղում չէ, իսկ այդ ծնողի դաստիարակած երեխան ավելի վատ տեղում չէ, եւ տեսեք ինչ է դառնում, մենք կորցնում ենք մեր ընտանիքի մոդելը, մեր դպրոցի մոդելը, դե նաեւ եկեղեցին արդեն այսպես դարձել է, կարծես նրանք ուսք, տեսեք 98 թվականին մեր սահմանադրության մեջ կետ փոխվեց, առաջ 3 մարմին էր, հա, պետությունը, տարածքային կառավարման մարմինները եւ հայ առաքելական եկեղեցին, հիմա միայն տարածքային կառավարման մարմիններն են, իսկ հայ առաքելական եկեղեցին գրանցվել է որպես կրոնական կազմակերպություն, այսինքն որպես պետություն ներկայացնող նա այլևս չի կարող, նա ոչ մի բանի չի կարող խառնվել։ Տեսեք, գրականության մեջ դուք նշեցիք, հանել են այդ կարկառուն ներկայացուցիչներին, բայց աղմուկից հետո նրանք ասում են, ով ասեց, որ հանել ենք, եւ հանրային հերոստանգերություն, այդպես նույնիսկ անհարմար է, որ այդ հերոստանգերության անունը կոչվում է հանրային, որովհետեւ դա կարծես անձնական օգտագործման հերոստալիք լինի իշխանության բոլոր այս տարիներին, որովհետեւ ոչ մի հանրային հարց այնտեղ չի քննարկվել, այն միայն ծառայել է զուտ իշխանության շահերին, կապ չունի դա բխում է պետության շահին, թե հենց այդ իշխանավորների շահերին։ Եվ նույնը այսօր է արվում, եւ Պետրոսը
Ով նաև կրթության փոխնախարարի ամուսինն է, այսինքն ընտանեկան բիզնես եմ ես սահմանում, հեգնանքով, ծաղրանքով, բոլոր այդ մեծ հեղինակներին, բոլոր այն պրոֆեսորներին, նրանց համարելով պակասել է նրանց լափամանը եւ նրանք այդպես ծերունդ են դաստիարակելու, ինչպես կարող է հայը իր հայրտուն կապ չունի, նա սխալ է արել, ճիշտ է արել, ոնց կարելի նման կերպ եթերով, եթե հատկապես քննարկվում է ուսումնական չափորոշիչներ, այսօր այդ պրոֆեսորները անցել են ճանապարհ, ասում են նրանց գրած գրքերը, թե մրցույթը որ շարունակում, իսկ այսօր իրեն գումար չեն վաստակում, իրենք ավելի շատ գումարներ են վաստակում ոչ թե տեղային մարմիններից, այլ թուրքական իշխանություններից, այլ եվրոպական այլ իշխանություններից, որ մենք չգիտենք ինչ հետևություն է բխելու դրանից հետո։ Վտանգավոր հայտարարություն։ Ես վտանգավոր հայտարարություն չեմ անում, այո, Լիլիթ Մկրտչյանը, ով համարվում է պատմության չափորոշիչների հանձնախմբի ղեկավարը, նրանք նա նաև ղեկավարում է երիտասարդ պատմաբանների ասոցիացիան եւ այդ պատմաբանները 2016 թվականին 1.5 միլիոն եվրո գումար են ստացել, հետո 2.5 միլիոն, որոնք, տեսեք, ես դրանք շատ լուրջ առանձնացրել եմ։ Խնդրեմ, կարող եք մեջ բերել։ Տեսեք, իրենք նախ ես ուզում եմ իրենց այդ աշխատությունը, հա, գտնեմ, դա իդե պատմաբան Արտակ Մովսեսյանն է շատ կոնկրետ պարզաբանումներ տալիս այդ ամենի շուրջ, եւ Լիլիթ Մկրտչյանը եղել է իր ուսանողուհին, իդեպ ինքը համաշխարհային պատմության մասնագետ է, բայց այսօր նա ղեկավարում է հայ ժողովրդի պատմության հանձնախմբի հանձնախումբը, իսկ մենք չունենք հայ ժողովրդի պատմության մասնագետ, արտակարգ մասնագետներ ունենք, մեր ակադեմիան, մեր համալսարանի ամբյունը հայ ժողովրդի պատմության արտակարգ կարկառուն մասնագետներ մենք ունենք, եւ չգիտես ինչի, ես հիմա որ կարդամ, դուք ավելի կսարսափեք եւ կասեք, որ դա բոլորովին էլ անպատասխանատու արտահայտություն չէր։ Տեսեք, իրենք ուրեմն համաշխարհային պատմության մասնագետը իր գործունեության մասին, նա լինելով երիտասարդ պատմաբանների ասոցիացիայի ղեկավարը, ամբողջ ընթացքում այդ ամբողջ ասոցիացիան զբաղված է թուրքական քաղաքականությամբ, այն է պատմության ուսուցման այլ ընտրանքային մոդուլների մշակում Հայաստանում եւ Թուրքիայում։ Այս խումբը, նշեցի, գրանտներ է ստացել սկզբից 20,000 եվրո, հետո 2016-ին եւ հետո 1.5 միլիոն եւ 2.5 միլիոն եվրո իրենց գործունեության համար։ Այսինքն սա, համարում եմ ես, սատանային վաճառված հոգիներ այս մարդկանց։ Եվ այդ ընթացքում նրանք ուրեմն տպագրել են գրքեր, որը մեր գրադարանում չկա գրանցված, բայց հեղինակները այդ գրքերի 13 հոգի են, որոնցից 7-ը հայերեն, 6-ը այլ ազգանուններով։ Եվ նրանք արդարանում են, որ այդ այլազգիները, նրանց մեջ որ կան թուրքեր, դեմ են ցեղասպանության, իրենց երկում դեմ են քվեարկել ցեղասպանությանը, կողմ են, որ տեղի ունեցել ցեղասպանություն։ Ուրեմն այդքան միլիոնանոց երկրում հանկարծ մի հոգին դեմ է քվեարկել, դա կարծես հարց որոշող է դարձել։ Տեսեք, այդ գրքերից մեկը պատմության կրթության ալտերնատիվ մոդուլները Հայաստանի եւ Թուրքիայի համար, երկրորդը պատմության կրթությունը Թուրքիայում եւ Հայաստանում դպրոցների համար քննադատություններ եւ ալտերնատիվներ։ Հիմա ես որ հեղինակները կարդամ, եւ սրանք մեր չափորոշիչներ կազմողներն են, ոչ մի պատմության մասնագետ չկա։ Այսինքն չունենք մասնագետներ, իրենց միջոցով։ Ես ինչու եմ ասում, որովհետեւ հենց հիմա այդ պատմության չափորոշիչների եւ այդ գրքերի հեղինակության մեջ են ԱԺ պատգամավոր Սոս Ավետիսյանը, որը ավարտել է 2010 թվականին պետական համալսարանի Ռոմանո բաժին իսպաներենի գծով, եւ 13 թվականին մագիստրատուրան ավարտել է որպես եվրոպագետ, բայց այսօր մարդը ազգային ժողովի պատգամավոր է եւ որոշում է իմ եւ ձեր եւ մնացած երեխաների կյանքը։ Մյուսը գրքին ԱԺ պատգամավոր իմ քայլական բնականաբար Մարիա Կարապետյանը, ով նաև գրքի խմբագիրներից է, ավարտել է Բրյուսելը, լեզվաբան եւ մշակութային կապը։ Նույն ինստիտուտում մագիստրատուրան է ավարտել։ Պատմության մասնագետներ են, բայց իրենք պատմության չափորոշիչներ են կազմում։
Պատմության մասնագետներ են Հայկ Բալասանյանը եւ Լիլիթ Մկրտչյանը։ Հայկ Բալասանյանը միջնադարի հնագիտության փահլևունիների մասով է զբաղվել, իսկ Լիլիթ Մկրտչյանը, ինչպես նշեցի, համաշխարհային պատմությունը։ Եվ այս երկուսն էլ Անանյա Շիրակացի կրթահամալիրում են աշխատում։ Ի դեպ, բոլոր չափորոշիչներում աշխատողները Անանյա Շիրակացի կրթահամալիրի աշխատողներ են։ Ինչո՞վ պայմանավորվել դա։ Ես քրթի խոսքս դիմում եմ ԱԱՑ-ին։ Թող զբաղվեն այս հարցով։ Եվ պատկերացնեք, նրանք ինչքան ուսանողներ են պատրաստում եւ ինչքան ուսանողներ են խեղում հակահայկական գործունեությունից հետո ԱԱՑ-ն բավականին գործ եւ անելիք ունի, որքան Եթե ոչ հիմա չի զբաղվել, ես կարծում եմ, որ պետք է զբաղվեմ, որտեւ այսօր իմ սերնդի հարցն է դրված։ Ես կարող եմ ձեռքերս ծալել եւ նստել, երեխաներից մեծացրել եմ, ապրել եմ հայրենիքումս, բոլոր դժվարություններով անցել եմ, ինքնությունները իրազեկված չեն, վարչապետ։ Ինչպես կարող է իրազեկված չլինել։ Իրազեկված չէ եւ հանրային ազդակները, արձագանքները արդյոք տեղ չեն հասնում, մտահոգությունները եւ ես համատեքստում Տիկին Ստեփանյան որպես մանկավարժ ինձ հետաքրքիր է ձեր տեսակետը այս գործընթացների մեջ ինչ անելիք ունի ծնողը, ինչ անելիք ունի դպրոցը եւ ինչ անելիք ունի մանկավարժը։ Ասեք, ես շարունակի մեծ մասնակիցները հանձնաժողովի ժողովի քննարկման հայ ժողովրդի պատմության չափորոշիչների կազմողների։ Մյուսը Նվարդ Մանասյան, ոչ մի տվյալներ չկան, ինքը ուղղակի ֆեմինիստ է, սոցիալ-դեմոկրատ, Արադ Շեքերյան, ռուսաց լեզվի մասնագետ, ով ավարտել է Ստամբուլի համալսարանում եւ Կոլումբիայի համալսարանում է դասավանդում, Ֆիլիպ Գամաղոլյան, քաղաքագիտություն եւ ֆրանսերենի մասնագետ, Կարինե Փալանջյան, Արիզոնայի համալսարանի դասախոս, ուղղակի կրթական ծրագրերի ուսումնասիրող։ Հետաքրքիր է պատկերը։ Եվ նրանք, տեսեք, որն է ամենավատը, հայ ժող պատմության մեջ դուրս է եկել հայոց լեռնաշխարհ բառակապակցությունը եւ դրա փոխարեն մտել է Անատոլիա եւ Կովկաս, որը եւ հենց անում են թուրք հեղինակները։ Եւ տեսեք, նրանք ոչ թե գրում են, որ Հայաստանը սկսվել Քրիստոսից առաջ 3-րդ դարից է ստեղծվել, հա, նրանք սկսել են հայ ժող պատմությունը գրելով օրերից։ Ինչի այ եւ գրում են, որ տեղաբնիկներ, այսինքն մենք ում ջաղացին ենք ջուր լցնում եւ ում պատմությունն ենք կեղծում, հայը կեղծում է իր հայ պատմությունը, թուրքը տեղից մեր պատմությունը կեղծում է, Իրանը կեղծելով մեր պատմությունը վերցնելով իրեն, այսինքն մենք այսօր ունենք չափորոշիչներ կազմող հանձնախումբ, մենք ունենք փոխնախարար, որը շատ սիրուն գովեստի է ենթարկում այս բոլոր չափորոշիչները կազմողներին եւ դուրս է գալիս, որ բոլոր չափորոշիչները թուրքամետ են կազմվում։ Որտեղ փնտրել Սատանային Տիկին Ստեփանյան։ Թող ինքը տեսնի ովքեր են այս թիմում կանգնած։ Չեմ կարծում, որ ինքը շատ հետևողական է։ Կարծում եմ, որ հենց պետք է այս ամուսնան էլ հենց այնպես չէ, որ այս օրերին հենց աղմուկանից, հա, որպես չափորոշիչների թեման փակվի, որ չափորոշիչների թեման փակվի, Լանզարոտեի կոնվենցիան արագ որոշեցին այդ ճգնաժամային պահին, երբ որ վիրուսը այդքան մեծ չափերի էր հասել, ընդունեցին Լանզարոտեի կոնվենցիան։ Այո, որ բոլորը վախի մեջ էին եւ ոչ մեկ դու եւ շատ հանկարծակի եկա, երբ որ հայտարարվեց, որ այդ չափորոշիչները ընդունվել է, երբ որ սկսեցին դժգոհել, ասում են, ի՞նչ եք դժգոհում, 10 թվին ընդունվել են, մենք հիմա բավերացրեցինք։ Բա մենք նրանց փոխեցինք, որ դուք նրանց արածը չբավերացնեք։ Եթե դուք եկել եք շարունակելու նրանց վատ արարքները, էլ ինչու փոխեցինք։ Կնիքը դնելու։ Էլ ինչու փոխեցին։ Այսինքն պետք է մենք այն որ ասում աճ ունքը սարկելու փոխարեն աճկնել ենք անում, չէ, մեր սերունդը այսօր շատ վատ վիճակում է, ես դպրոցում եմ եւ տեսնում եմ, որ երեխաներ չգիտեն, որ ամուսնարի շուրջ ստեղծված աղմուկը արեստացին է, հա։ Ես ամեն դեպքում անհանգ մտահոգվեցի ես այդ ամեն ինչով, որովհետեւ այսօր ժողովուրդը ամբողջությամբ թեքվեց ամուսնարի ուղղությամբ, որովհետեւ տեսակ ինչ տեսակի հրահարում էր, բախում էր իշխանության եւ բնակիչների միջեւ, որը շատ մեծ ցավ է ինձ համար, իմ իշխանությունն է, իմ քաղաքացին է։ Ես գտնում եմ, որ պետք է ձեր դեպքում սևեր սպիտակներ չկան։ Իմ համար չկա սևեր, իմ համար ընդհանրապես անձնային ոչինչ չկա։ Ինձ համար կա իշխանություն, որից ես պահանջում եմ աշխատել Իշահիմ երկրի եւ քաղաքացիներն են, որ ես ուզում եմ, որ իմ քաղաքացին լավ ապրի։ Գիտեք, շատ ժամանակ մեզ թվում է, թե կառավարելն ենք անհեշտ բան է,
բայց երբ որ նստում ես այդ աթոռին եւ պետք է կառավարես, որ բախվում ես բավականին լուրջ բարդությունների հետ, ես կարծում եմ այսօր մեր իշխանությունը հենց բախվել է դրա հետ, ուղղակի այ ինքը գերագնահատեց իր հնարավորությունները, այսօրվա իշխանությունը գերագնահատեց իր ունակություններն ու հնարավորությունները եւ ցախողեցին, հենց առաջին իսկ օրվանից սկսեցին սխալ, ամենամեծ սխալը հենց մեր կրթական ոլորտն է, տեսեք, հենց առաջին օրը կրթության, մշակույթի նախարարությունները։ Մենք ուզում ենք հաջողենք, մենք պետք է զարգացնենք մեր մշակույթը։ Այսօր տեսեք, նաև ստեղծվել է ինչ մի գենդերային դիսկուրս կարծրատիպեր մեդիա մշակույթ, այսօր համացանցում իրենք նաև գործում են Աննա Արուճյանը, ՀԿ համահիմնադիր, Հասմիկ Գևորգյանը, ով որ դասավանդում է համասանում սոցիոլոգիայի ամբիոնի պրոֆեսոր, գենդերային ուսումնասիրությունների փորձագետ, Անիկ Օջյանը, ԵՊՀ դասախոս, կրթության գենդերային հարցերով փորձագետ։ Այսինքն այսօր նաև սա է սենց լուրջ քննարկման, չգիտես ինչի ամեն ինչ ուզում են տանել դեպի գենդերացման, դեպի գլոբալիզացման։ Մենք քրիստոնյա առաջի պետությունն ենք, ճիշտ է, հայ ազգը առաջի քրիստոնյա ազգն է, եւ քրիստոնեությունը դա այն կրոնն է, որտեղ ասում է, երբ որ այրը ամուսնացավ, պետք է թողնի իր ծնողներին եւ գնա կնոջ հետեւից։ Այսինքն կինը մեր մոտ արդեն իսկ հարգված է, ինչ կանացի եւ տղամարդու հավասարության մասին է խոսքը, եթե մեր մոտ արդեն իսկ մեր կրոնով մենք դա ունենք, եւ նույնիսկ հիմա էլ արդեն այդ ամենը դպրոց է ներմուծվում, երբ որ 6-7 տարեկան երեխան պիտի արդեն սերերի տարբերություն, նրանց հասարակական վարքի կանոններ եւ այլն, որը որ նույնպես խիստ մտահոգիչ է եւ խնդրահարույց թեմա է։ Տեսեք, բոլոր առարկայական չափորոշիչները պետք է ընդհանրապես կամ չընդունվի, կամ ինքը պետք է ըստ կառուցվածքի համակարգում վերափոխվի։ Ուշադիր պետք է հետազոտվեն բոլոր առարկաների համար նպատակներն ու խնդիրներ, այդ չափորոշիչը, որ կազմված է, ի՞նչ խնդիր է դրում իր առաջ եւ ի՞նչ նպատակի համար։ Երբ որ նայում ես խնդիրն ու նպատակը, սարսափում ես։ Տեսեք, բոլոր, որովհետեւ ոչ մի առարկա չի հիմնավորում Հայաստան Հանրապետության եւ այդ Հայաստանի Հանրապետությունում քաղաքացու իր ազգային ինքնության, իր որպես հայեցի դաստիարակության ոչ մի բան չկա, որ դու դաստիարակում ես դպրոցում հայ քաղաքացի, դու արդեն ի՞նչ ես դաստիարակում, պարզ չի, բոլոր չափորոշիչներում այդ թերությունը կա։ Եվ հետո տեսեք, մայրենի լեզվում փոխանակ բացատրեն աշակերտին մեր լեզվի կարևորության մասին, որ այն հենց մեր ազգային ինքնությունը, ճանաչողությունը բացահայտման միջոցն է, չէ՞, հենց մենք սկսում ենք հայոց լեզվով բացահայտել մեզ, իրենք ուրեմն տեսեք նպատակը դրել են այսպես, մայրենի լեզվի նպատակը բանավոր եւ գրավոր խոսքի արկայություն, մտքային զարգացում եւ կատարելագործում։ Բա ուր մնաց հայոց լեզուն, ուր մնաց այդ, տեսեք, Տիկին Ստեփանյան աշխարհի ո՞ր կենտրոնների կենտրոններից թելադրված քաղաքականություն է սա, եւ աշխարհի ո՞ր կենտրոններն են խառնված կոնկրետ այս խաղում եւ Ամերիկան եւ Եվրոպան, որտեղ երբ որ մենք նայում ենք մասնագետներին, բոլորին, նրանք սովորել են կամ միացան, ու պետք է քայքայել հային, հայկականը, Հայաստանը, հայ ամենահզոր եւ ուժեղ ազգն է եղել, ամենաարիացի ազգն է եղել, եւ այսօր, երբ որ մենք տեսնում ենք, որ նրանք վաճառվել են սատանային եւ մեր հայն է, շատ կներեք, ինձ մոտ դեժավյու է, կարծես 15 թվականը կրկնվի։ Այո, այդ մասին դուք գիտեք, համացանցում էլի ձեր տանուքից հայտնել է։ Ինձ հետաքրքիր է, որ այդքան բղավում էին, հա, պահանջում եմ, հիշում եմ եւ պահանջում եմ, ինչ հիշում եմ եւ պահանջում եմ, թե իրենց ոնց են բռնաբարել, թե իրենց ոնց են մորթել, նորից են ուզում մորթվել, նորից են ուզում բռնաբարվել, որ այս չափորոշիչներն են ընդունում։ Դեսեք, տղամարդու մեջ հանրային արձագանքը ինչպիսին կլինի արդյոք, բոլոր փորձագետները, մասնագետները, հանրությունը ճիշտ է կարողանալու արձագանքել, կարողանալու է պայքարել, դեռ դժգոհել են, միշտ դժգոհել են ուսուցիչները, օրինակ մշտական դասավանդելու ընթացքում, նույն նախ ես կարող եմ իմ դասավանդող առարկայից խոսել, նախադասություններն այնքան բարդ հոմանիշներով է ստեղծված, որ երեխան չի հասկանում իրան ինչ ասում է, մի հատ մեր հայերենը թարգմանում ենք հասանելի հայերենի, հետո երեխաներին բացատրում ենք, եւ բոլոր առարկաներում է այդպես, շատ ծանրաբեռնված է դպրոցը, այստեղ մի մեջ բերում կուզենայի, նկատենք, որ նաեւ անդրադառնալով
հայոց պատմության, հա, հանրակրթական նոր չափորոշիչներին առադարձել է Լևոն Տեր-Պետրոսյանը, հայոց պատմության դասագրքի չափորոշիչների մասին երբ խոսել է, եւ նա ասել է, որ սա ոչ այլ ինչ է, քան ազգային խայտարակություն, ոչ վայել փառահեղ պատմություն ունեցող հայ ժողովրդին, բայց միևնույն ժամանակ նա մեր պատմաբաններին անվանել է նաև գավառականներ։ Սա ինչ երկակի ստանդարտներով էսպես արձագանքելու փորձ էր եւ ինչու հիմա խոսեց Լևոն Տեր-Պետրոսյանը եւ ինչու խոսեց նաեւ երկակի ստանդարտներով։ Դուք բոլոր նախագահների օրոքանային կյանքում բավականին ակտիվ գործունեություն եք ծավալել, ես շատ լավ ճանոթ եմ ձեր գործունեությանը, ինձ հետաքրքիր է, ինչու հիմա խոսեց Լևոն Տեր-Պետրոսյանը եւ ինչու հենց այս լեզվով խոսեց Լևոն Տեր-Պետրոսյանը։ Իսկ դա ընդհանրապես խոսելու իրավունք ուներ, իսկ ինչու՞ չէ բանտում Լևոն Տեր-Պետրոսյանը այն բոլոր իմ անցկացրած մութ տարիների համար, այն սերունդների անցկացրած վատ օրերի համար, ինքը ինչու է ազատության մեջ, այն բոլոր նշեմ կորցրած տարածքների համար, որ այսօր այս նույն չափորոշիչներ գրողները, երբ որ ապրիլյան պատերազմը եղավ, ապրիլյան պատերազմի անմիջապես հետո մեր պատմագետները պատմության դասագրքի մեջ մտցրեցին նաև ապրիլյան պատերազմը եւ այդ նրանց այդ տեսակ չարագործ ոտնձգությունը մեր թշնամու, այսօր սրանք քննադատում են նաև դա, որ ինչի են մտցրել, այսինքն պետք է բարեկամանանք մեր թշնամուտ, մենք պետք է բարեկամանանք եւ գրենք, որ ասում եմ դուք այդպես որ գրել եք, հրահարում եք կոնֆլիկտ թուրքերի դեմ, իսկ թուրքովա, թուրքիմ թշնամին է, թուրքը մորթում է իմ զավակներին, Մարկարյանին կացնահարողի հետ պետք է գնանք, այո, Իոնիսյանը գրել էր, չէ՞, որ խաղաղ ադրբեջանցուն չի կարելի, այո, եւ դուք էլի նորից արձագանքել, իսկ խաղաղ քնած Գուրգեն Մարկարյանին պետք էր մորթել եւ մի հատ էլ հերոսի կոչում ստանալ, երբ են հասկանալու, որ թուրքը մեր բարեկամը չի, հասկացանք, ներենք, բայց ես նրա հետ բարեկամություն չեմ անում, այսինքն ինչ միտում կա ամբողջ պատմության դասագրքում գրված է, տեսեք, ասում է այսպես, մեր արցախյան ազատագրական շարժումը, այս ոչ պատմության մասնագետներ, իրենց Լիլիթ Մկրտչյանը, հիմա ես էլ եմ իրենց նման հեգնում, ոնց որ իրենք հեգնում են մեր բոլոր մասնագետներին, ուրեմն ներկայացրել են որպես կոնֆլիկտ, որը հրահարվում է մեր կողմից, կրկին ես ջուր եմ լցնում թշնամու ջահացին, այսինքն մենք հրահարում ենք ազատագրական շարժում, ասում եմ, եթե մենք այդպես չգրեինք, արցախյան շարժումը այդպես չէր լինի, այսինքն մենք հրահրել ենք Ղարաբաղյան պատերազմ, հասկանում եք ուր ենք հասել, ցավալի լոգության պայմաններում մենք կեղծում ենք մեր պատմությունը, իսկ Լևոն Պետրոսյան, Տեր Պետրոսյանը ինքը իրավունք չունի ընդհանրապես կարծիք հայտնելու, ես գտնում եմ, որ բոլոր մեղավորները այսօրվա համար, որտեղ նրանց բոլորի ցանած սերմերն եք մենք այսօր խաղում, բոլորը պետք է գրեն պատասխանատվություն, որը խոստացավ մեր այսօրվա իշխանությունը եւ այդպես էլ չիրականացրել։ Դե նախկիններին, չէ՞ որ այսօրվա սերունդը նայել, այսօր դպրոցը փորձում հիմա այսպես բաժել, նախկին իշխանությունը, գիտեք ինչ, որ մի բան ասում է, սկսում են համեմատվել, քանի մենք համեմատվում ենք, մենք պետություն չենք դառնա, փակեցինք այդ էջը, հիմա սկսել ենք նոր էջ, նույնիսկ նրանք երբ որ եկան աշխատելու, նրանք գիտեին, որ եկել են քայքայված, բսկտված երկրում աշխատելու, բայց նրանք ասցին, մենք պետք է ստանանք ամենաբարձր աշխատավարձները, որպեսզի աշխատեն, բայց ես մի բան գիտեմ, որ գաղափարի հետևից գնացողը կարելի չվարձատրվի, ես ունեմ գաղափար 7 տարի աշխաբաշխական պարգևավճարների ֆոնին, ուզում էի հարցնել ձեզ, Տիկին Ստեփանյան, պարգևավճարներ դրամադրվեցին նաև մեր մանկավարժներին, մենք կարող ենք ասել, որ մանկավարժները կարողանում են, երբ որ կարծում եմ նրանք ամենաշատը ունեն այդ պարգևավճարների կարիքը, որոնց աշխատանքը նաև մարդասիրություն է, հայրենաճանաչություն է, եւ նրանք ամենաշատը ունեին այդ պարգևավճարների կարիքը, թվում են, ես ասում եմ, անձնային ոչինչ չունեմ մեր այսօրվա իշխանության երիտասարդների դեմ, բայց նրանք պետք է իրոք ունենային անցած ճանապարհ, որ կարողանային հաջողել, պետք է սկսեին զրոյից, առաջի հարթակից, որ հասնեին վերջի, ի՞նչ մեկ ես մի օր ձեզ ասացի, կոկոն վարդը հոտ չունի, պետք է վարդը բացվի, որ անուշաբույրը երևա, այսինքն նրանք պետք է այդ կոկոմից հասնեին այդ հասունության, միանգամից վազեցին, մարդիկ կամ որ ինստիտուտն ավարտել են եւ ոչ մասնագիտական, իրանք այլ մասնագիտ, ես ասում եմ թող փակեն այդ ինստիտուտները, հիմա տեսեք մեր падգամավորները, ես անունը չեմ ուզում նշել, ցավում եմ որ այդ մտածելակերպն ունի, հարցրեցին, բայց քան պարքի վավճարներ եք ստանում չի համար, նա ասաց
իմ այս բրենդային վերնաշապիկը, եթե ես չստանամ պարգև ավճար, ինչպես պետք է առնեմ, բայց գնում հանդիպումների, իսկ մեր ուսուցիչը երևի նրա բրենդային վերնաշապիկից գնից ավելի ցածր աշխատավարձ է ստանում։ Ի վերջո պետք էր այդ միլիոն աշխատավարձը տային ուսուցիչներին, որ դպրոցում մենք ունենայինք տղամարդ ուսուցիչներ։ Մենք շատ մեծ կարիք ունենք, շատ կարիք ունենք մենք տղամարդ ուսուցիչի, որովհետև հատկապես տղաների դաստիարակության հարցում, տեսեք, միանշանակ տղաները, հայրերը տանը մտահոգ են, չեն կարողանում աշխատանք գտնել, մայրերի հետ են գալիս, են դպրոց կին ուսուցիչներ են, այսինքն անում ենք ամեն բան, որ տղա եւ դե այդպես էլ անում են, տես շրջակա միջավայրում, տեսեք երկրորդից չորրորդ դասարանում, շրջակա միջավայրում ասում է պետք է երեխան հասկանա սեփական իմացությունը որպես անձ եւ անհատականություն, ունենա ազգային եւ համ երկրային աշխարհայացք, իմանալ բազմազանության մասին եւ ընդունել այն, ցուցաբերել նվիրվածություն սոցիալական համախմբմանը, գնահատելով հասարակության բազմազանությունը, կանանց եւ տղամարդկանց իրավահավասարություն։ Երկրորդ դասարան երեխան ինչա հասկանալու սա։ Այո, հենց այստեղ մենք ինձ հետաքրքիր է, ինչա հասկանալու երկրորդ, երրորդ, չորրորդ դասարանի երեխան այս առարկան ընդհանրապես պետք է հանել դպրոցական ծրագրից, որովհետև դասվարը մայրենի լեզվի դասին, կերպարվեստի դասին, ֆիզկուլտուրայի դասին եւ այո, մաթեմատիկական խնդիրների միջոցով երեխային ծանոթացնում է շրջակա աշխարհի հետ։ Ամեն մի տարը անցնելիս, այդ մեր բոլոր այբենական տարերն անցնելիս, դասվարը աշակերտին ծանոթացնում է շրջակա աշխարհի հետ։ Ինչ իմաստ ունի երեխային բռնության ենթարկել եւ շաբաթը 2 ժամով պահել դպրոցում ավել, եւ դա դեռ հերիք չէ։ 5-րդ դասարանում դուք գիտեք, որ 7 տարի է ես կամավոր անց եմ կասում հանրապետության բոլոր դպրոցներում հայրենաճանաչության դասեր, եւ նույն նաեւ բանախոս դուք եք եղել եւ տեսել եք, թե ինչպես է դպրոցը թերանում, այո, իր պատմությունից, իր գրականությունից, այսինքն նա չի ճանաչում, երեխան չի ճանաչում իր հայրենիքը, իր հերոսը, իսկ ճանաչելու համար ինչ պետք է, երեխան պետք է տեսնի, որ ճանաչի եւ սիրի, եւ ուսուցիչը պետք է ժամանակ ունենա, փոխանակ ավելացնեն գրականության դասերը, հայ ժողովրդի պատմության դասերը, ինչու՞ չէ, գործնական դասեր ավելացնեն բնության գրքում, էքսկուրսիաներ անեցին, այո, որը որ նույնպես շատ կարևոր, բայց իհարկե դա կերուխում չի, կարևոր բաղադրիչներից մեկն էր եւ դա ցավոք սրտի հանվեց։ Տիկին Ստեփանյան, ձեր հարցազրույցներից մեկում դուք այսպիսի մի միտք եք հնչեցրել, որ 32 տարի է պատերազմ մող երկիր ենք եւ հիմա փաստորեն այս պայմաններում մեզանից տանում են եւ ոգեղեն, այսինքն հայոց եկեղեցու պատմություն առարկայի դասավանդման այդ բացակայությանն էիք հարադարձել, եւ ռազմակրթությունից ենք հեռանում այն դեպքում, երբ որ մենք ամեն րոպե պետք է այսպես զինվոր պատրաստենք, որը պատրաստ է լինելու հայրենիքի սահմանները ամուր պաշտպանելու, եւ ցավով էիք նշել, որ հեռանում ենք եւ ռազմակրթությունից եւ ոգեղեն մեր արժեքների, և ահա այս հանրակրթական նոր չափորոշիչների այս թնջուկն էլ իր հերթին։ Ես հիմա ուզում եմ հասկանալ կոնկրետ ռազմագիտություն առարկայի հետ կապված է, ինչպիսին է լինելու ճակատագիրը նաև այս առարկայի դեպքում, և այստեղ ինչ կորուստներ ենք ունենալու ի վերջո մենք չմոռանանք, որ իրականում այո, մենք հայ զինվոր ենք մեծացնում։ Տեսեք, մեր նախարարը Արայիկ Հարությունյանը բարձրաձայն հայտարարել էր, որ ավագ դպրոցում պետք է պարտադիր լինին 4 առարկաները՝ հայոց լեզու, օտար լեզու, մաթեմատիկա եւ պատմություն։ Բարո՞ւ մնաց ռազմագիտությունը։ Ամենակարևորը ավագ դպրոցում մենք պետք է բավականին ժամանակ տրամադրենք ռազմագիտությանը, ռազմական ոգեղենով։ Այ տեսեք, ասում են, մտցրենք արվեստ, հա, զենք չօգտագործելու։ Իհարկե մենք բավականին զոհեր ենք ունենում հենց այդ պատճառով, որտեղ 2 տարի է ծառայությունը, տղաները գնում են ծառայության, հա, սահման ենք պահում, ի վերջո պատերազմի մեջ ենք, եթե առիթը լինում է նաև նոր գնացած զինակ, չնայած միշտ առաջնագծում պայմանագրային զինծառայողներն են, մենք մեր սերնդին չենք կարող այդքան ռիսկի տակ դնել, բայց լինում է պահել, որ այդ ռիսկն էլ է լինում, չէ, այսինքն մենք պետք է բանակ ուղարկենք արդեն իսկ պատրաստ վիճակում, ինչու՞ չէ մեր աղջիկ, եթե ասում են գենդերային հավասարություն, իսկ ինչու՞ մեր աղջիկն են չպետք է պատրաստվեն, հա, չէ, հակասում են իրենք իրենց, հասկանում եք, ավագ դպրոցում մենք պետք է հենց հայրենիքը պահող
զինվոր։ Տեսեք, ասում են, մենք ասում ենք միջնակարգ դպրոց, միջնակարգ դպրոցում բերել են, ասում են, արվեստատրոն մտցնենք, այս մտցնենք, այն երեխան արդեն այնքան բան է մտցրել։ Տեսեք, հայրենագիտությունը, ես եւ հայրենաճանաչությունը, բացի հայկականից, շրջակա միջավայրը, դրանք բոլորը պետք է լինեն հայ գրականության, հայ ժողովրդի պատմության, պատմության, հասարակագիտության, նույնիսկ հասարակագիտություն, այս Լիլիթ Մկրտչյանը, ով հայ ժողովրդի պատմության մասնագետ չի, ինքը 20 գրքերի հեղինակության մեջ է, չափորոշիչներ է կազմում, եւ հասարակագիտությունը, որ ունի իրավաբանական կրթություն, եւ հայ ժողովրդի պատմությունը, եւ հայրենագիտությունը, եւ ես եւ հայրենիքը, եւ համաշխարհային պատմությունը, ի՞նչ էլա մասնագետ, ի՞նչ էլա մարդը միանգամից ինչքան բան գիտի, եւ մնացած չմասնագետները, եւ որ մենք ունենք փայլուն մասնագետներ, որ իրոք կարող են հայ ժողովրդի կարևոր ուղղել կլինեն շուտով Տիկին Ստեփանյանը, եւ գիտեք, նաեւ բանը սպառնում են, որ այդ մեր հայ գրականության մասնագետներին կհանեն աշխատանքից։ Հիմա համալսարանի ռեկտորին փոխեցին, կամաց-կամաց կմաքրի, եւ նաեւ Պետրոսի մոտ հյուրեր արձակագիր Սուսաննան Հարությունյան, ով ասում է, պետք է ուսուցիչները նախորդ անգամ էլ նշեցի, գյուղի մանկավարժներին համարեց զակատանող, քախանանող, կիսուրբահող կնանիկ, այդպես էլ նշեց, եւ ասաց, որ պետք է ուսուցիչները 45 տարեկանից գնան թոշակի։ Ես արդեն սա էլ մի մտանք, այսինքն հիմա դպրոցներում աշխատում են հին սերնդի մանկավարժներ, ովքեր շատ հայեցի են, ովքեր ամեն ինչ անում են այդ նվազ աշխատավարձով, ամեն ինչ ոգի, սիր, ջերմություն ամեն ինչ տալիս են, որպեսզի աշակերտը կրթվի եւ հայեցի, եւ առանց սիրո պակասը գիտությունը որպես առարկա, այսինքն նրանց հանեն, գա այսօրվա սերունդը, որին կրթել են այ Անանիա Շիրակացի կրթահամալիրում, համասանի այս նոր դասախոսները, ովքեր գրանտներ են ստացել Թուրքիայից, նահանգներից եւ Լոնդոնից, Սորոսից, որը որ նշվում է, բոլորս է գիտենք այդ իրենց գրանտները, այսինքն վաճառված են սատանային, գա նրանց կրթած մանկավարժները եւ արդեն վերջ հայ սերնդին, նրանց ուզ ասել հենց դա է։ Մենք գիտենք, որ 2 տարի առաջ Արմենիա Թյուրանոցում, հիմա ուզում են նոր անունը ասեմ, Մարիոտում հավաքվել էին այդ իրենց այս գրանտ, այո, այդ շահողները, եւ քննարկվում էր հոմոստերոն հորմոնը, թե տղամարդկանց մոտ ոնց պակասեցնեն։ Շատ մտահոգ եմ, այսօր մեր երեխեքը, տեսեք, որտեղից խոսելով ինչ ուր են հասնում, որովհետև ամեն ինչ գնում է մեր ազգի կործանման, որովհետև ամբողջ աշխարհը, տեսեք, մեր հայոց լեռնաշխարը, նույնիսկ օտարերկրյա մասնագետներն ասում են, սրբերի աշխարհն է։ Նույնիսկ այն ժամանակ, որ շումերները եւ այդ բյուզանդիայի ժողովուրդը, որ վերացել են, չկան, հա, այս հայացքը ապրում է, նրանք ասել են, որ հայոց լեռնաշխարը սրբերի աշխարհ է։ Բա դուք չեք վախենում այս սրբերի ժողովրդին, հայը իրոք սուրբ ժողովուրդ է։ Հələ տեսեք, նույնիսկ այս կորոնավիրուսը մեր Արցախին չազդեց, որտեվ Արցախը սուրբ հող է։ Առաջին իսկ օրերից այդ մասին դուք իր միջայլով իհարկե դուք տեսեք, քանի հերոսի արյուն այնտեղ, այդ Արցախը, Սյունիքը սուրբ հող է։ Ընդհանրապես հայոց աշխարհը սուրբ հող է, տեսեք, մեր արևմտյան Հայաստանում թուրքը վախենում է։ Հենց երեք կարդացի Սոֆիայի տաճարում, երբ որ մեր հայ քահանան հրավիրել էր, որ նամազ անեին, մահացել է կաթվածից։ Մահացել է կաթվածից, այո։ Հայի հետ հայադավ գործունեություն անող մարդիկ պետք է շատ վախենան, իսկ այսօր ես պահանջում եմ բոլորը դպրոցից ձեռքները հեռու տանեն։ Չի կարելի, իրավունք չունեն։ Տեսեք, ուզում են, շատ լավ է 12-րդ դասանում թող մտցնեն ռազմական գործը, թող մտցնեն արվեստը, էթիկա եւ էսթետիկա։ Ոչ մի էթիկա ու էսթետիկա սերունդը չունի։ Այդ սերունդը ախր վաղվա մեր ծնողն է։ Եվ ասում են, դուք հասկանում եք ինչն ավատ, որ կնոջը, նույնիսկ այս որ համասանի այդ դասախոսները, որ այն դիսկուրս է տանում, Հասմիկ Գևորգյանը համեմատում է, որ տեսեք, Թումանյանը նույնիսկ այն ժամանակ, որ գրել է Անուշը, այ գենդերականությունը հենց նույնիսկ բառի հայերեն թարգմանությունը չգիտեն ինչ այն բառը նշանակել, եւ ասում է, տեսեք, նա Անուշը, որ գրել է, արդեն այնտեղ կա երկու մահ, այդ երկու մահը կնոջ եւ տղամարդու պատճառով չէ, ընկերոջ դավաճանության արդյունքում, նույնիսկ դասախոս պրոֆեսոր կինը, տեսեք ինչ ասում, մյուսն էլ համեմատությունաբերում Ղազարոս Աղայանի
Անահիտը եւ Վաչագանը, ասում Ղազարուսաղյանը Անահիտին գրեհիկ կինա որպես ներկայացնում։ Ընդհակառակը շատ խելացի կին է ներկայացնում, որ նա թակավորին պարտադրման ունի ջուլհակություն։ Այսինքն նորմալ չեն էլ ուսումնասիրել։ Նույնիսկ ասում դատաստանագրքում, բայց չի ասում, որ քրիստոնեության դատաստանագրքում ինչա գրված։ Այո, դատաստանագրքում գրված է, որ կինը առաջնային դեր է գրավում։ Նույնիսկ մեր Մխիթար Գոշն է գրել այդ մասին, որ մեր աշխարհը կկանա խելացի մայրերի շնորհիվ։ Եվ ի վերջո յուրաքանչյուր պաշտոնյայի ով է ղեկավարում նրա կինը բոլոր ժամանակներում չկա թող ոչ մի ղեկավար չասի, որ իրեն իր կինը չի ղեկավարում։ Նույնիսկ այսօր փակվեց մեր պարբերականը, մեր տեսեք, մենք ունենք 90 տարեկան պարբերականներ, աղբյուրը, ծիծեռնակը, պիոներ կանչը, ասում են այսօր սերունդ դաստիարակենք, սերունդին պետքա դաստիարակել մշակույթով, դուք հիմնահատակ վերացրեցիք մշակույթը, այսքան գումարներ, որ պետքա դնեն այս հիմարությունները տպագրելու, նույնիսկ իրենք ասում են չափորոշիչներն այնքան ծավալուն էր, որ ոչ մեկ չէր կարդա, բայց արի ուտես, մենք այնքան հայրենասեր ենք, որ նստեցինք այդ 200 էջը կարդացինք, գլուխներս էլ բռնեցինք քեսին ճաստադավել։ Ազատ խոսքի շրջանակներում մեր հաղորդման հյուրերից մեկի հետ զրույցի ժամանակ, բայց նորից ստիպված եմ լինելու մեջ բերել, ասաց Լիլիթ Մակունցը, որ մշակույթը իր մեջ է ամփոփված։ Փաստորեն դեմ իր մեջ էլ պահում է։ Այսօր եթե մենք ուզում ենք, տեսեք, գրում են, մտահոգվում են, այո, որ մարզերում շատ է սեռական բռնություններ տեղ ունենում, համաձայն եմ, որովհետև մարզերում մշակույթը հիմնահատակ փակվել է, գոնե մարզային կենտրոններում, քաղաքներում, որոնց չափ կարող ենք վտանգել այն, ինչ որ ունենք։ Իսկ ինչով են զբաղված գյուղային համայնքի ղեկավարները, ինչու չեն զարգացնում մշակույթը, ինչը որ կար Սովետ միության տարիներին, կար մշակույթի տուն, քաղաքից գնում էին խմբեր, համերգներ էր կազմակերպվում, ներկայացումներ, ֆիլմերի դիտում, փոխանակ դա հետ բերեն, ժամանակ առ ժամանակ զբաղված են եղել ձայներ հավաքագրելով, ձայներ բերելով, փոխանակ դա հետ բերեն, տեսեք, իրեն կաթոռները պահպանելով հանրային հեռուստաընկերությունում, այն հանրային հեռուստաընկերությունը, որը հենց իշխանության եկած օրից հանրային հեռուստաընկերությունը փակեց Հայասպետ հաղորդաշարը, որը մենք գիտենք, որ որքան աշակերտների էր ներգրավում եւ իրականում բավականին թյուրքներ հետեւում այդ հաղորդմանը, բավականին լուրջ գործ էին ձեռնարկել, այսինքն երեխաները մրցակցության մեջ էին մտնում հայ ժողովրդի պատմությամբ, հայ գրականությամբ, եւ այսօր փակվեց նաև երկրորդ հաղորդաշարը, ինչու, որ հայ մշակույթը տենց պատվով ներկայացվում էր, հայ երկը այդպես պատվով ներկայացնում էր հայ ստեղծագործողները, փակվեց աղբյուրը, կանչը, ծիծեռնակը, որ դպրոցականները իսկ այս պարագայում ինչպես է շարունակելու հայ հասարակ։ Այսինքն ես համոզված եմ, որ դրա փոխարեն մի այլ այլասերված հաղորդում կներմուծվի։ Այսպես խոսում ենք, մտահոգվում ենք, նյարդայնանում ենք, բայց մենք չպետք է այսպես խոսալով չպետք է դադարենք, մենք ուղղակի գործենք, շարունակենք պայքարել, պահանջենք մեր ղեկավարություն, եթե եկել եք, դուք ձեզ համարում եք ժողովրդական ղեկավարություն, ուրեմն լսեք ժողովրդի ձայնը, ուրեմն պահեք մեր ինքնությունը, այն է մեր կրոնը, մեր լեզուն, մեր մշակույթը եւ մեր պատմությունը։ Իսկ այսօր հավատում եք, որ իշխանությունները կլսեն բոլոր վարչապետերի ձայնը, բոլոր պարտավոր են լսելու, պարտավոր է, եթե մեր կրթության, մեր ԿԳՄՍ նախարարը, եթե իզորու չէ այս գործը անելու, ուրեմն թող տեղը զիջեն այն մարդկանց, ովքեր կարող են։ Մենք այսօր ունենք հրաշալի մասնագետներ, փակվեց Աճարյանի լեզվի կենտրոնն, հրաշալի սիրուն շենքը քանդեցին, տարել են խմբագրությունը, որը մի տեղ են հատկացրել, ուզում են փակել գիտությունների ակադեմիան, բոլոր գիտնականներին սարքեցին զրո, կրթություն պետք չէ, մշակույթ պետք չէ, մենք ունենում ենք ամեն տարի են օտարացին արժեքները եւ օտարացին գրականությունը, հա, մենք մեզ միայն օտարացին արժեքների ներմուծման փաստորեն ես կարծում եմ, որ պետք է նաեւ փակեն դպրոցը, դե այսպես գնա ծնողները չեն թող իրանց երեխը գնա սովորելու, շատ ծնողներն են դենաս, ասում են ավելի լավ է մենք մեր տանը մեր երեխուն գիտելիք տանք, ինստիտուտներն էլ թող փակեն, որտեղ հենց հիմա մեր վարչապետը հայտարարություն էր արել եւ Սփյուռքից 800 երիտասարդներ դիմել էին հայտով, որ գան մեր Հայաստանի Հանրապետությունում աշխատելու, այն դեպքում, երբ որ մենք չենք կարողանում սպառել մեր շրջանավարտներին,
բայց մենք դրսից մասնագետներ ենք բերում աշխատելու մեր կառավարման մարմիններում։ Դա եւս դավաճանություն են ես համարում։ Մենք ճանաչում ենք նրանց, որ իմ կառավարումը հանձնարարեմ նրանց։ Աթենացիները 100 տարի պետք է ապրեին։ Առավել մաքուր կադրերի, առավել գիտակ, առավել ինտելեկտուալ, առավել պատրաստված կադրերի են փորձում փաստորեն ինտեգրել կառավարման համակարգը։ Իսկ դուք եք գալիս, մենք դպրոց չունենք, բայց ինչու ենք այսքան տարի աշխատում։ Մենք շատ լավ կադրեր ունենք, շատ լավ մասնագետներ ունենք, եւ միայն այստեղի ցավը տեսած մարդը կարող է այստեղի ցավը բուժել։ Դրսի ապրած, ոնց որ այսօր համացանցում նաեւ շատ գրեհիկ մեկնաբանություններ են գրում դրսում ապրող մեր հայրենիները, ես շատ ցավում եմ, որ մեր հայրենիները հայտնվել են դրսում, ամենքը մի ցավով հայտնվել են, բայց նրանք չգիտեն այստեղ ինչա կատարվում։ Իրենց թվում է, թե ամեն ինչ լավ է, եւ այդ մեկնաբանությունը այստեղ ապրելու համար պետք է գալ ու ապրել, եւ ամեն մի դրսում ապրող հայ պետք է ամեն օր Աստծուն խնդրի առողջություն հայրենիքում ապրող հայի համար, ուժ եւ կորով հայրենիքում ապրող հայի համար, որովհետեւ մենք մեր հայրենիքը պահում ենք մեր դրսի հայի համար, որ նա միշտ տուն ունենա ետ դառնալու համար։ Շնորհակալություն Ստեփանյան գեղեցիկ եւ հայեցի վարչաբանի համար։ Հիշեցնեմ ձեզ, սիրելի հայրենակիցներ, այսօր Ազատ խոսքի տաղավարում մանկավարժ, հասարակական գործիչ, հայրենաճանաչության ոլորտում մեծ ավանդ եւ ներդրում ունեցող Մանուշակ Ստեփանյանն էր։ Շնորհակալ եմ Տիկին Ստեփանյանին հետաքրքիր եւ ուշագրավ զրույցի համար։ Կհանդիպենք հաջորդ անգամ, մնացեք խաղաղությամբ։